Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ընտրությունների ընթացքում հիշյալ կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք քաղաքացիների, այդ թվում քողարկված եղանակով, տվել են ընտրակաշառք։ Դե Դանե Վարուժանը, դե մանկապարտեզը ախպորդ վրեն է, էլի, ջոգի, է դա։ Ես ինչ կարամ անեմ։ Դու որ խորը մտածես, մի դանել դե չորրորդ շենքը, ասես գոնե ախպորդ համար գան բան անեն։ Ապա 4-ն է, 5-ն է, 9-ն է, 8-ն է, 10-ն է, 6-ն է, Սամո ջան։ Խորը վիճակից ոնց ելնենք, որ 20,000 դրամ ջերդներս չունենք, էդի ասա։ Դե մեռնեմ քեզի, բերել ենք, բան անենք, էլի, մեռնեմ քեզ, աշխատավարձ, սուրս։ Դե եփշը պրոբլեմ չունես, Վարուժանը քոնն է իմաց, ես է գագրած Վարուժանին սարինեք, ասեմ, որ օրը գա, գալու ենք հետևներից պատրաստ կլինենք։ Հերդ ասես մասիվ ես, հա, գրիվի տանելու։ Սախտեղը անելու եմ, ախ։ Ուխ, ես է կներկայացնեմ, ապեր։ Որ կանենք, անելու ենք, որ դե մեր ֆակտորը հաշվի առնեն, ավելի ուժեղ ենք անելու։ Դե դրա համար արի, ախպերս յոգենք ոնց է կտենք խոսքի, գիտես իմ մայլենա խոսքի ինչ կա տե։ Արա, Ով կա հետաքրքիր։ էդի, Հարցը չկա։ Այս մենակ այս ջահելները, որ հավքվում են, 100 հոգի տղա են, իրանց ընտանիքների հետ 500 հոգի են դառնում, ջոկ։ Ես քեզ բան եմ մանկուց մեջ եմ, դու գիտես։ Մեր ասած 500 հոգու մեջ 450 հոգի որակ ա տալի, մեռնեմ քեզ։ Արա, արի խոսանք, էլի սամ քու տալի, խես ընձի ջրած հորս ա։ Տանել ենք, օրեր կայնենք, ասենք արա։ Խոսանք մնացածը։ Հեմ այդ Հակոբիկի մոտ փող մող ֆռում, հա։ Արա, Հակոբիկի մոտ ախպեր փող չի ֆռում։ Բայց ասաց կֆռա, բան, ինձ ասաց գազի փողը բանն է կմուծեմ, բան ես իմ։ Հեսա դվիժենի կանի ախպերդ։ Երկուշաբթի, երեքշաբթի չկորես, որ մի հատ տեղի շտենք մարդը մի 100-150 հազար վեգան։ Միշտ է, բայց դվիժենիները ինչ պետք է արվի, էս։ Ախպերս տաքսիշտի կանենք, ջոգի։ Տաքսիշտին ո՞րն է, ամի։ Հա։ Մի հատ երկուշաբթի, երեքշաբթի մարդը մի 150 կդնենք ջեբներս։ Հələ մորքուրին է կգրանցեմ մամայիդ, ջոգի։ Հա։ Գոնե մի բան քաշենք։ Հա, եկել դոդի ժողովուրդն էին եկել, այդ դրանց ինչ պետք է արել։ Կասեմ էլի երախսոբաննի խոսա։ Ձեր մոտ զուբ կա, զուբ հարութ ա, ինչ ա, կա դենդ։ Զուբ։ Հա, էդի ձեզի պետք է вообще։ Հարց կարող է լուծի։ Ինքը։ Հա, քեզ ջոգում մեր օգտին կարող է ավտո սարքի ախպերը։ Շրջապատը մեծ է։ Շրջապատը, հա, շրջապատը մեծ է։ Շեֆս բարի օր։ Բարև։ Սամոնա, ոնց ես։ Քո հետ չեմ խոսում։ Էլ ոչ մի բան չեմ անելու։ Սա հորը խաբում ես, խաբում ես, խաբում Այս ցավը տանեմ, հեսա եկել ենք, հմիշտ իմ մոտ ենք էս Յունիբանկի մոտ։ Պասպորտդ վեկալ արի իստե, կարնեն ըսեա, որ գրանցի, որ ամսի 10-ով էցա։ Դե всё, շուտ արա, Վար ջան, գրասենյակի դեմը քեզ ենք սպասում, պասպորտդ որ թողենք ստե, կարնեն ընդ բան պիտի քոն լրացնի։ Հա, Գագու ջան։ Սամո ձա փողի փական քո հետ, թե զանգեմ բանին։ Այն 8-9 հոգուն պիտի լրացնեմ այսօր։ Վերջել եմ, ընկել եմ, այս կողմ, այն կողմ, տենամ ինչ եմ անեմ, ամեն շենքին մի հատ նորմալ տղա։ Դեկալում են որ։ Ընկերս, քանի հոգու բան արեցիր, 8 թե 10։ Իմ հետ ես։ Հա։ Ախպեր, դες բաց կապով ես է խոսում։ Չէ, չէ, դե ինչ ենք խոսում, ախպեր, 10 հատ ախպեր են, 8 հատ ախպեր են մեր ընկերները։ 12։ Կարանք են մի հատն էլ մամային գրանցեմ։ Աղջի, մամային չէ, գոնե հորդ։ Դե պապան չի կարա աշխատան է ինքը։ Աղջի, ինչ կապ ունի։ Շատ եմ Հորդ։ Բացի այդ, պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը Հայաստանի Հանրապետության նախագահի համապատասխան հրամանագրով Ազգային ժողովի հերթական ընտրություն նշանակված լինելու պայմաններում խախտել է ընտրության ժամանակ բարեգործության արգելքը, ինչպես նաև տեղեկություններ են ստացվել հանրահավաքներին մասնակցելու նպատակով քաղաքացիներին նյութապես շահագրգռելու վերաբերյալ։ Հա, հա, վաղը ժամը 12-ին ազգային ժողով ենք կլնելու։ Կարա դու գաս։ 12-ին արետ թարժ ժամ ա, բայց բոլորս արա։ Հա, բայց մի բան կանենք, լավ։ Հա, 11:30 կեթան գրասենյակ, հələ տենամ ինչա, 20,000 կվերցեմ, ինչև տենանք ինչ ենք անեմ, այդ 20,000 կվերցեմ, կտամ ցու ձեռդ փող լի, կստանաս կտանք կրուգոմ կանենք։ Լավ։ Վաղը տենանք ինչ անեմ, էլի Մամիկոնյան Վարդան պետք է անենք։ Հետդ մարդ կարաս վերցես։ Հեսա ջոգե մարդ։ Էս որ կա քո ընկերներից կարաս վերցես, էլի։ Բենզին ա, մենզին ա, պապիրոս ա, բան ա, ջոկի։ Փող չստանամ, խնդրում աշխատավարձը գործի տեղը։ Դե ընկերոջդ ինչքան ընկեր ունես, վեկալ։ Կյանքիդ մեռնեմ։ Կարաս աները չտե վեկալ, այս դմբուլիկին գագոյին։ Ախպերս։ Ցավի կտանեմ։ Հետը դե կապով կյանքիդ մեռնեմ։ Էմի վաղը 4 հոգի բերում ես։ Ժամը 3-4 էլի։ Դե վաղը 4 հոգու հետ քեզի տենամ։ Ժամը 4-ին Ավան առինջ, ավտոբուսը գա գլիս ա, 5-6 հատ Իկարուս ենք բերել։ Բա ուր ենք էթալու։ Ախպեր, ուր պետք է էթանք։ Վարդը, չգիտես, օպերա։ Դուր ես, ապե մտարի գրասենյակ, էլի։ Ասամ։ Հրոխորս ворթոր, դոբրի։ Դոբրի, Սամ ջան։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես, Սամս։ Նորմալ, դու մենակ գիտես ում լսես։ Հրոխորս։ Ա, այսօր ժամը 4-ին 10 պակաս պետք է ինտե Ավան առինջ ելնենք։ Դա քանի հոգի հետ այդ մարդ ես բերեմ։ Մի երեքը հաստատ է։ Դե Մամիկոնյան Վարդան արա։ Քո ուսանողական տոմսդ կուղարկես, Ինչի համար։ որ վարձիդ 50,000-ը մուծեն։ Էդ ով։ Արա դե մի ով, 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 դու էլ դավադի տալի, ով որ կլի։ Բայց խի է այդքան քիչ։ Արա դե 50-ը թո մուծեն։ Դե մարմնային էլ մուծելու, քոնը 50,000 մարմնային էլ երթում։ Հա, 150,000։ Ախպերս Թերեմեզյանը։ Իմը չինվի։ Մալադի։ Ուրեմն լսի, երես մի հատ խոսք ունեք, միշտ լսի։ Кто утром рано встаёт, тому Бог подаёт։ Այսօր քեզ մի հատ շալվար եմ բերում։ Հա։ Գժական, այսօր որ մի 15 օրից արդեն պիտի արթնցվի, էլի։ Մի հատ գժական սվիտեր եմ բերում։ Վայ, քո ցավը տանեմ։ Մի հատ էլ սպորտային պես հիմա ամենամոդայի շալվարները որ կան, թափթազա է, պիտի բանը բացել տաս, էլի, կարճ է ինքը, բայց զապաս ունի, էլի, թափթազա, յուրորեն։ Ընկեր, իմ հաշվի աղբորին դա, կամ քունն է տարբերություն։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են մի շարք խուզարկություններ, ձերբակալվել են 5 անձինք։